I'm at a party I don't wanna be at, and I don't ever wear a suit and tie yet. Wondering if I can... Հունվարի 1-ի տվյալներով բարձրացել են թոշակներն ու նպաստները, նվազագույն թոշակ ու նպաստացողների թոշակներն ու նպաստները։ Հունիսի 1-ից բարձրացվել են զինվորների աշխատավարձերը, զինվորականների։ Իսկ սեպտեմբերի 1-ից ուսուցիչների աշխատավարձը կբարձրացվի 2020-ի հունվարի 1-ից էլ արդեն կենսաթոշակները կբարձրանան։ Երկրում իրավիճակը փոխվել է։ Ձեր նշած ցուցանիշները անշուշտ շատ լավ են, խոսում են սոցիալական խնդիր են լուծում ու իրականում հատկապես հասարակության փոցածր եկամուտներ ունեցող խավի վրա որոշակի ազդեցություն կարող են ունենալ, բայց երբ որ մենք խոսում ենք նմանատիպ ցուցանիշների մասին, օրինակ որ աշխատավարձերը նվազագույն բարձրանում են կամ կենսաթոշակները նվազագույն բարձրանում են, պետք է նաև դրան զուգահեռ դտեսնենք, թե տնտեսությունում ինչ փոփոխություններ են տեղի ունենում, որովհետև միշտ չի, որ աշխատավարձի օրինակ 10%-անոց աճը գլոբալ տնտեսության համար դրական է, որովհետև եթե օրինակ դա ուղեկցվում է գործազրկության ավելացման հաշվին, այսինքն մենք ինչ-որ մարդկանց ազատում ենք աշխատանքից, դարձնում ենք գործազուրկ, ու այդ ավելյալ գումարը վերաբաշխում ենք զբաղվածների մեջ, ապա բնականաբար այս 10%-անոց աճը չի կարող դրական համարվել, այսինքն երբ որ մենք առանձին ցուցանիշներ դիտարկում ենք, պետք է դրանք կոմպլեքս համակարգային վերլուծության ենթարկվի, ոչ թե վերցնենք, որ նվազագույն կենսաթոշակը բարձրացել է պայմանականորեն 10%-ով ու ասենք, որ սա անդիր ցուցանիշ է։ Տեսեք, ենթադրենք 100 000 մարդ է զբաղված, այս 100 000 մարդը ստանում է 50 000 դրամ աշխատավարձ պայմանականորեն, հիմա եթե մենք 100 000 զբաղվածների քանակը դարձնում ենք 90 000 ու այս 90 000-ի 50 000-ը դարձնում ենք 55 000, գլոբալ մենք մեր կողմից վճարվելի գումարի չափը չի փոխվում, թվում է թե լավ է, որովհետև 90 000-ը կստանան 10% ավելի, բայց ոչ մի կերպ չենք խոսում այն 10 000-ի մասին, որոնք նախկինում 50 000 էին ստանում, հիմա ստանում են 0։ Հետևաբար ցանկացած վերլուծություն, ցանկացած ցուցանիշ, երբ որ ներկայացվում է, ճիշտ է, որ դիտարկվի ընդհանուր պատկերի մեջ, ոչ թե կտրված։ Տեսեք, մենք շատ ենք խոսում, որ Հայաստանը, կարծեմ մի քանի օր առաջ էլ Facebook-ով այդ նկարը տարածվեց, տարբեր երկրներ էին իրենց տնտեսական աճի ցուցանիշներով ու Հայաստանը 71% տնտեսական աճով այդ շարքում առաջին տեղում է, թվում է թե շատ լավ է, բայց այդ դեպքում հարց է ին մոտ, որպես տնտեսագետի բնական հարց է առաջանում, եթե տնտեսությունը աճում է ու աճում է 71%-ով, ապա ինչի գործազուրկների քանակը չի նվազում երկրում։ Վերցրեք ազգային վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալները գործազրկության մասով, 50 000-ի մասին կտեսնեք, չէ, պաշտոնական թվերով գործազրկության ծավալը չի նվազում, 50 000-ը լրիվ ուրիշ թեմա է, մենք չգրանցված աշխատողներն են, որոնց այլևս գրանցել են գործատուները, այն 50 000-ը, որը ասում էին 50 000 նոր աշխատող են, այդ նշանակում է, որ գործազուրկների քանակը պետք է 50 000-ով նվազեր, որովհետև այդ մարդիկ նախկինում եղել են գործազուրկ, որովհետև պետությունը իրենց աշխատելու մասին ինֆորմացիա չի ունեցել, հետևաբար իրենց համալել է գործազուրկ։ Հիմա եթե այդ մարդիկ գրանցվել են ու պետությունը մտածում է, որ իրանք զբաղված են, ստացվում է, որ գործազուրկների քանակը պետք է գոնը 50 000-ով նվազեր, այդպես չի, այն չի չունենք այդ նվազումը, այս է ռետորական հարցը։ Տեսեք, հայտարարվեց, որ տնտեսական հեղափոխություն պետք է սկսվի այլևս, ինչ փուլում է ձեզ այդ հեղափոխությունը, արդյոք կա։ Ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ տնտեսական հեղափոխություն տերմինին անդրադառնալու, ինձ համար մի փոքր էլ անհասկանալի է, եթե մենք ի նկատի ունենք տնտեսությունը բոլորովին նոր որակով ու նոր տեմպերով պետք է աճի, երկնիշ տնտեսական աճ կամ թրիչկաձև տնտեսության կառուցվածքում որակական փոփոխություններ պետք է տեղի ունենան, օրինակ հանքաղումային ոլորտների փոխարեն արտահանելի ճյուղերը ավելանան եւ այլն, հասկանալի է, բայց դա տնտեսական հեղափոխություն անվանելը իմ կարծիքով այդքան էլ ճիշտ չի, մանավանդ որ մասնագիտական գրականությունում էլ այդ տերմինը տենց միանշանակ չի ընկալվում,
աշխարհի լավագույն տնտեսագետների կողմից։ Ինչ վերաբերվում է այդ լավ ցանկությանը, տնտեսությունը բոլորովին նոր ворակի, բոլորովին նոր մեկնարկային պայմանների տեղափոխելում, ապա ցավով պետք է նշենք, որ մի տարվա ընթացքում մենք դեռևս շոշափելի փոփոխություններ չենք տեսնում։ Ավելին ասեմ, կան բազմաթիվ ցուցանիշներ, որոնց մասով մենք բավական մեծ կորուստ ունենք։ Ներմուծումը նայեք այս տարվա հունվարից մայիս բոլոր ամիսներին անխտիր նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ներմուծման անկում ունենք։ Արտահանումը նայեք այս տարվա հունվարից ապրիլ բոլոր ամիսները նախորդ տարվա նույն ամիսների ընթացքում անկում ունենք, մայիսին վիճակը մի քիչ փոխվեց։ Մայիսին արտահանումը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ մի փոքր ավելի մեծ էր։ Նայեք օտարերկրյա ուղղակի ներդրումների ծավալը կենտրոնական բանկի կողմից հրապարակված առաջին 4 ամիսներին նախորդ տարվա նույն 4 ամիսների համեմատ ավելի քան 3 անգամ օտարերկրյա ուղղակի ներդրումների ծավալը նվազել է։ Այս բոլոր ցուցանիշները ինդիկատորներ են, որոնք ցույց են տալիս, որ տնտեսությունում մի բան այն չի։ Բայց տեսեք, մի քանի օր առաջ ՊԵԿ նախագահ Դավիթ Անանյանի մամուլի ասուլիսներ այն ինչ որ նախատեսված էր ամբողջ տարվա ընթացքում պլանը գերակատարել, իրեն կարել են կես տարում։ Բացի այդ, հայտարարվեց նաև, որ տուրիզմի ոլորտում նկատում եք հարկային հավաքագրումները, կես տարում մի տարվա փող են հավաքագրել, դա իրականությունը չի կարող համապատասխան։ ՀԴՄ-ներն են տպվում։ ՀԴՄ-ները տպվում են համաձայնեմ, բայց էլի այստեղ շատ կարևոր նյուանս կա։ Տեսեք, բոլորը անխտիր ընդունում է, ոչ ոք չի շղթում, որ ծվերային տնտեսության դեմ պետք է պայքար մղվի, բայց այստեղ շատ կարևոր է հասկանալ, թե մենք այս պահին ինչ մեկնարկային իրավիճակում ենք գտնվում ու այդ կոշտ պայքարը ինչ գնի հաշվին է իրականացվում, այսինքն տնտեսությունը ինչ է վճարում, կոպիտ ասենք, ծվերային տնտեսության դեմ վարվող տոտալ պայքարի արդյունքում։ Եթե դուք ասում եք, որ փոքր բիզնեսը 100 դրամ ՀԴՄ չխփելու համար 150 000 դրամ տուգանվում է, կներեք, բայց այդ ստվերի դեմ պայքարի արդյունավետ միջոց համարվել չի կարող։ Դա փոքր միջին բիզնեսի կործանման է տանելու։ Փոքր բիզնեսը փոքր է, լավ էլ է փոքրանալու, ի վերջո չի դիմանալու այդ հարկային կոշտ վարչարությանը ու փակվի։ Այստեղ շատ ավելի խելամիտ է, որ պետությունը կարողանա ճիշտ արդարացի հարկային քաղաքականություն մշակի, այդ հարկային արդարացի քաղաքականությունը ներկայացնի բոլոր խաղացողներին, բոլորը ընդունեն, որ խաղի կանոնները իրոք որ արդար է, ու դրանից ելնելով արդեն ամեն մեկը խստորեն պատժվի այդ արդար խաղի կանոնները չպահպանելու համար։ Բայց այսօր մենք ինչ ունենք, 1 տարի մոտավորապես, հա, մի փոքր ավելի անց մենք հարկային օրենսգրքի իներցիոն փոփոխություններ ենք առաջարկում։ Համաձայն են, որ եկամտային հարկի նվազում, շահութահարկի 2% նվազում, ակցիզային հարկի բարձրացում, առաջին հայացքից կարող է թվալ, որ սրանք լավ են, արմատական փոփոխություններ են, բայց իրականում դրանք ընդհանուր հարկային քաղաքականության տրամաբանությունը գլոբալ իմաստով չեն փոխում։ Այն, որ դուք համահարթ եկամտային հարկի դրույքաչափ եք կիրառում, դա ոչ թե նոր ավելի արդարացի հարկային քաղաքականության մասին է խոսում, այլ ընդհանրապես մի բանի մասին, որ հարկային մարմինը չի ուզում ավելորդ գլխացավանքի մեջ մտնել, հարկային վարչարություն կիրառել, չթեր հայտարարագրված աշխատավարձերը սպիտակ դաշտ բերել ու գլխացավանքից ազատվելու համար ասում է, գիտեք, եկամտային հարկի դրույքաչափը ու շահութահարկ գումարած շահաբաժնի հարկ դրույքաչափը նույնն է, բիզնեսը թող որոշի, եթե ստվերա գնում, մեկ այլի արդյունքում 23%-անով բերը կրելու, բայց դրագինն էլ ինչ է, դրագինն էլ այն է, որ 65% զբաղվածները, ովքեր միջև 150 000 դրամ աշխատավարձ են ստանում, որևէ բան իրենց կյանքում չի փոխվում, հասարակությունում, որտեղ ամեն երրորդ մարդը աղքատ է, 65% զբաղվածների կյանքը հարկային քաղաքականությամբ, ու տվյալ դեպքում եկամտային հարկի համարտեցմամբ որևիցե դրական տեղաշարժ չի բերելու։ Այն, ասենք, 150 000-ից ավել, 2 միլիոնից ավել ստացողների մոտ, հա, 5% ու 13% ավելի թեթև հարկային բեռ է։ Հիմա
այս պարագայում կարող ենք մենք խոսել, որ հարկային քաղաքականությունում սոցիալական բաղադրիչին կարևոր տեղ է տրվում կամ մեր երկրի տնտեսական քաղաքականությունը միտված է եկամուտների բևեռացվածությունը մեղմելուն, սոցիալապես խոցելի խավի համար հավելյալ հնարավորություններ ընձեռելու։ Բնավ ոչ։ Եթե ընդ որում դրան էլ գումարենք գույքարկի սպասվող փոփոխությունները, դրան գումարենք ակցիզային հարկի բարձրացումները, ապա ստացվում է, որ ցածր եկամուտներ ունեցողների համար եկամտային հարկի մասով ոչ մի բան չի փոխվում, գույքարկի ակցիզային հարկի մասով ավելի բարձր հարկային բեռ է առաջանալու, իսկ բարձր եկամուտ ունեցողների համար եկամտային հարկի իջնելու է, հարմատաբար բարձրանալու է նաև այո գույքարկն ու ակցիզային հարկը։ Ոչ մի լավ բան էս ընթացքում չի եղել։ Տեսեք, ես չեմ ուզում ասեմ, որ ամեն ինչ այսպես մռայլ է, ուղղակի երբ որ մենք խոսում ենք տնտեսական հեղափոխության ու այդ ռիսկաձև որակական նոր տնտեսություն ունենալու անհրաժեշտության մասին, պետք է ընդունենք, որ մեկ տարվա ընթացքում մենք դրա նախադրյալները ցավոք սրտի չենք ստեղծել։ Օբյեկտիվ հանգամանքների ձելնելով, սուբյեկտիվ հանգամանքների ձելնելով դա այլ հարց է, բայց փաստ է, որ մենք այդ տնտեսական հեղափոխությունը իրականացնելու հիմքերը չենք դրել։ Հետևաբար միամիտ է կարծել, որ 1 տարի հետո, 3 տարի հետո մենք բոլորովին այլ իրավիճակ ենք ունենալու։ Շատ լավ, այն որը մասնագիտորեն դուք քննադատում եք այս ամեն ինչը, դա հասկանալի է, բայց որպես մասնագետ ի՞նչ եք կարծում, այս պահին ի՞նչ է պետք անել, որ հետո մենք ունենանք տնտեսական աճ։ Այս պահին պետք է բիզնես միջավայրը, երկրում գործարար միջավայրը հնարավորինս բարենպաստ դարձնել։ Դա ենթադրում է, որ առաջին հերթին մենք պետք է անկախ ու օբյեկտիվ աշխատող դատա իրավական համակարգ ունենանք, որտեղ ցանկացած մարդ առաջին հերթին վստահ լինի, որ իր մասնավոր սեփականության իրավունքը իթիվս այլ իրավունքների լիարժեքորեն պաշտպանված է, որպեսզի օտարերկրյա ներդրողը վստահ լինի, որ իր ներդրման չափով գոնե ձեռքբերված գույքը, ձեռքբերված մեքենասարքավորումները միարժեքորեն որպես իր սեփականության իրավունք անխախտելի են։ Երկրորդ կարևոր հանգամանքը հարկային արմատական փոփոխություններն են։ Տեսեք, մի բարձ հաշվարկա վստահ եմ հարկային մարմինների ղեկավար անձնակազմը ինձ լավ է վիճակագրությունը գիտի ու անընդհատ մոնիտորինգ են անում։ Խոշոր 700 ընկերությունները վճարում են մեր բոլոր հարկային մուտքերի ավելի քան 85%-ը։ Մնացած 15%-ը հարկերի վճարում են մոտավորապես 74,000 ընկերություն։ Հիմա բնական է, չէ՞, հասկանալի է, որ եթե մենք այն 700-ի հարկային վարչարությունը մի փոքր խստացնենք, այսինքն խոշորներինը, իսկ փոքրի նկատմամբ ավելի մեղ, ավելի խթանող, հավելյալ աշխատատեղ ստեղծող, հավելյալ արդյունք ստեղծող հարկային քաղաքականություն մշակենք ու իրականացնենք, ապա բնականաբար տնտեսությունը կզարգանա, աշխատատեղեր կստեղծվեն, սոցիալական խնդիրներ կլուծվեն եւ այլն։ Հիմա ինչ է չենք անում։ Ընդ որում մեր նորանկախ պատմության մեջ մենք այդ պատմականորեն այդ փորձը ունենք։ Ժամանակի 2000-ական թվականներին, երբ տնտեսությունը էլի աշուժացնելու անհրաժեշտություն կար, հարկային համակարգում ներդրված պարզացված հարկ հասկացությունը, որը մոտավորապես 5-6 տարի գործեց ու էականորեն իրավիճակը տնտեսությունում փոխեց։ Հիմա նույնը այստեղ է, եթե մենք եկել ենք բոլորովին այլ սկզբունքներով, կոռուպցիայի դեմ պայքարով, ժողովրդավարական սկզբունքներով երկիր կառուցելու գաղափարներով, ի՞նչն է խանգարում 4-5 տարի այդ բիզնեսին հանգիստ թողել, փոքր բիզնեսի, միջին բիզնեսի մասին է խոսքը, այսինքն այն ընկերությունների, որոնք մեծ հաշվով 1 կամ 2 ընտանիքի միջին կեսամակարդակ են ապահովում։ Այստեղ չենք խոսում առանձնապես ճոխությունների եւ այլնի մասին։ Հա, ասենք ամսական այդ բիզնեսները իրենց տերերին ապահովում են 700,000 մինչեւ 1 միլիոն դրամ շահույթ։ Այս բիզնեսներին կարելի է հանգիստ թողնել, կարելի է այդ ՀԴՄ տպելու մոլուցքով չտարապել։ Ամեն գնով ամեն 100 դրամը վաղ թե ուշ մենք գնալու ենք այդ ճանապարհով, այս ճանապարհով չի կարելի գնալ բիրտուժով, երբ որ դուք որևէ շենքի բակում գտնվող կրպակին մի ամսվա ընթացքում 3 անգամ, ասենք մի քանի 100 դրամ չխփելու համար 150,000, հետո 300,000
տուգանում են։ Պարզ է, չէ՞, որ այդ կրպակը փակվելու է։ Հանգիստ թողնված չեն նրանք, եթե չեմ սխալվում, մինչև 2 միլիոն շրջանառություն ունեցողները չեն հարկվում։ Տեսեք, նախ այդ իրավակարգավորումը ուժի մեջ է մտնելու երկրորդ տարվա հունվարի 1-ից, երկրորդը, երբ որ մենք խոսում ենք մինչև 2 միլիոն շրջանառության մասին, այդ միկրոձեռնարկատիրություն հասկացությունն է, որ հարկային օրենսգրքով նոր դրված շրջանառության մեջ, այստեղ մի կարևոր հանգամանք կա։ Նախ առաջինը, Երևանում առևտրի ոլորտում գործնություն ծավալողները հնարավորություն չեն ունենալու օգտվել այդ հարկման ռեժիմից, ես մեկ։ Երկրորդը, երբ որ մենք խոսում ենք միջև 2 միլիոն ամսական 2 միլիոն շրջանառության մասին, այստեղ պարզ հաշվարկ կա։ Առևտրի ոլորտում, օրինակ, մարժան միջին 10-12% է։ 12%-անոց մարժայի պարագայում 2 միլիոնի դեպքում ստացվում է 240 000 դրամ հասույթի ու ինքնարժեքի ձեռքբերվող ապրանքների ինքնարժեքի տարբերություն։ Հա, այդտեղից ընկերությունը պետք է աշխատավարձ վճարի, լավ, դիցուք ընտանեկան բիզնես է, ընտանիքի անդամներով են աշխատում, պետք է տարածքի վարձավճար տա, պետք է կոմունալներ վճարի, օրինակ այդ փոքր խանութի կրպակի համար, եկեք հասկանանք ինչքան է մնալու իրեն։ Ու դրանով հնարավոր է, ասենք, ընտանիքի կենսապահովման նվազագույն պայմանները ապահովել։ Հետևաբար թե 24 միլիոնի շեմը իմ խորին համոզմամբ, թե 115 միլիոնի շրջարկի շեմը, հա, որից վերև արդեն ավելացված արժեքի հարկի դաշտ ենք մղում ընկերություններին, իմ կարծիքով պետք է շատ ավելի կշռադատված ու համակողմանի վերլուծության արդյունքում ընտրվեին։ Իմ խորին համոզմամբ երկու շեմն էլ համեմատաբար ցածրեն։ Միկրոբիզնեսի պարագայում դեռ 24 միլիոնը քիչ թե շատ գուցե տեղավորվում է, բայց այն սահմանափակումները, որոնք մենք դերել ենք, ասենք Երևան քաղաքում առևտրի կենտրոնները, առևտրով զբաղվողները չեն կարող, կամ այն ընկերությունները, որոնք առևտրի կենտրոններում են տաղավար զբաղեցրել, իրավունք չունեն այդ հարկման ռեժիմով աշխատել, սրանք բնականաբար անհասկանալի են դարձնում, ինչի են այդ դրույթները մցվել, որն է նպատակը։